parev tesirili haline gitsinir. Այսօրվա նյութս գայանա հարցումի մը բադասխանին, ավելի ճիշտ երկու հարցումի, որ նման է. Ինչ կմտածեմ ներկա քաղաքական վիճակի մասին? Իհարկե, իրենք նկատի ունին Արցախի հարցը. Նախ պետք է բացատրեմ, թե ինչ է բեդությունը. Բեդությունը ժողովրդի կողմէ կազմված կառույցն է, այդ կառույցին համար իրենք կընտրեն որոշ պատասխանատվություններ. Այդ պատասխանատվությունները լավ կառավարական կերպով, նախարարություն, գրթություն և այլն. Եվ գնդրվին կամ կնշանակվին վարիչներ. Աս վարիչները իրականության մեջ ծառայեն ժողովրդին. Օրենսդրություն գլա ամեն մեկ կառույցի համար, և այդ օրենսդրությունները պետք է հսկվին և կատարվին, որպեսզի ժողովուրդը կամ այդ երկրին բնակչությունը բարյորությամբ կարգաբահորեն ապրի հոնդեղ, զարգանա, արդյունաբերե և ուրախ ու երջանիկ հաջորդ սերունդ ունենա։ Ուրեմն, բեդության պատասխանատվությունը ադ է։ Բեդության գլխավոր պատասխանատվությունը ասկիմը, քոյությունը և անվտանգությունը պաշտպանելն է։ Հաջորդը գուկա հողադարածքը, որ այդ ժողովուրդը կամ ազգը գաբրի ադոր դիրություն ունելն է։ Հաջորդը բնակչության բարյորությունը, գրթությունը, գարգաբահությունը ապահովելն է։ Հաջորդը լեզուն։ Ամեն մեկ երկիր կամ ազգ ունի իր լեզուն։ Այդ լեզուին հոգատարություն կատարելու համար է, որ պետության կառույցը ստեղծված։ Հաջորդը գրոնքը։ Դա երկիրներ կան, տարբեր գրոններ կան, բայց Հայաստանի մեջ Արեքլական եկեղեցին է գլխավորը։ Այդ գրոնի գարքին տարածումը, պահպանումը այդ ժողովրդին մեջ պահելու համար պետությունը պիտի հոգատարություն ունի, բացի եկեղեցին։ Հաջորդը մշակույթը։ Ամեն մեկ ազգ ունի իր մշակույթը, այսինքն ժողովրդի մտային և ձեռներեցության, հմտության, ստեղծագործությունը մշակույթը։ Հաջորդը ավանդությունները, այսինքն ժամանակի ընթացքին մեզի փոխանցված մեր նախնիկներն սովորություններն են։ Արաքինության տեսակետով, ապրելակերպի տեսակով, գենցաղավարության տեսակետով։ Եվ սովորական սովորություններ, որ ժողովրդի մեջ տարածված է։ Պետության պաշտոնը ասի է։ Ուրեմն, գլխավորաբար պետությունը պիտի ապահովե անվտանգությունը ժողովրդին և հայրենադիրությունն է, այսինքն
հողադարածքը որ գբատկանի հադասքին ադոր ամբողջականությունը բահելու համար է հիմա ներգայիս Հայաստանի վարչագարկը աս գադարած է կամ գգադարե իմ կարծիքով ոչ շատերի կարծիքով նա ոչ ինչու ապացույցներով խոսին Հայերս հայրենազրկված ժողովուրդ ենք։ Ինչ կնշանակի։ Մեր հայրենիքը գդարածվի պատմականորեն Գուրքեդեն դեպի Սեուձով, Վերջիգերտա հարավ Արաքս քեդը եւ դեպի Արեմուտք ժամանակին գալսներ մինչեւ Միջակարական ձով Գիլիգիա, բայց 1920-ին Ասկերու լիգան միացյալ Հայաստանի հատկացուց 162,000 քառակուսի կիլոմետր։ Հայաստանի ներկայացուցիչները Փարիզի խաղաղության վիհաջողովին, որ Օսմանյան գարսուրությունը Գերմանիա հետ պատերազմը գործուն ցուցած էր, Օսմանյան գայսության ներքո աբրած ասկերուն հողադարածներ բաժնեցին մեզի հատկացվեցավ 162,000 քառակուսի կիլոմետր իսկ մեր ներկայացուցիչ պատվիրակությունը թե հայաստանեն թե իսպիրկեն բահանջեցին 384,000 քառակուսի կիլոմետր ապ Քերզոր բեդությունները Անգլիա, Ֆրանսա, Իտալիա եւ Ճապոն եւ մյուս երկիրները ստուգումները ին դեսան որ գիլիքիո մեջ հայ չէ մնացած ամբողջովին կամ չարթված են կամ բարբված Սյուրիալի Փանան Եգիպտոս Հունաստան վդարված են Սեփասյան նույնպես հայ չի գար Դիկրանագերտ հայ չգար, Խարպետ հայ չգար, Արեմտյան Հայաստանին հայերը բահանջեցին 4-7 հանքներ. Վամ, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն, Խարպետ, Դիարբաքիր, մյուսը մորցակը հիշեն։ Ուրեմն 7-ն մեզի հատկացուցին 4 հանքներու մեծ մասը։ Արեմտյան Հայաստանը ծևրի ճաշնակիրով ազ սահ Արեմտյան Հայաստանի սահմանը քցելու համար հանձնարարեցին Ֆրանսայի չընդունեցավ, Անգլիայի չընդունեցավ, վերջը Ամերիկյան Կառավարության հանձնարարեցին Ամերիկյան Կառավարության նահանգահ Ուդրո Վիլսոն հանձնարարավ մասնակետներ ղրգեց ուրեմն սահմանը քծեցի ինքնանայեցա վավերացուց եւ ստորակրեց ատկարդեսը վամ Բիտլիս Էրզրում Դրաբիզոն 104,000 քառակուսի կիլոմետր Թեբիձով Ելքով եւ ասիգա Միացյալ Հայաստանի հողամասը մեկ մասն էր, արևմտյան մասը։ Իսկ արևելյան մասով միասին League of Nations-ը 1920-ին հատկացուց 162,000 քառակուսի կիլոմետր, որում մեջ կար Գարս, Արդահան, Իկտիր, Սուրմալու, Ներգա Հայաստանի հողադարածքը, Նախիջևանը, յոթը շրջանները, Արծվաչենը եւ Քարտվանը։ Ուրեմն Արևելյան Հայաստան, Արեմտյան Հայաստան գազմեցավ Միացյալ Հայաստան։ Աս Միացյալ Հայաստանի հողադարած գդրվեցավ բոլոր հայերու համար։ Հողադարածքի մեծ մասը Արեմտյան Հայաստանն էր, որովհետև
հոնդեղ ավելի չարթված էին հայերը։ Եվ անդեղի բնակչությունը ավելի էր, քան թե արևելյանին, բայց մասը չարթելու ժամանակ արևմտյան Հայաստանին փախան արևելյան Հայաստան։ Ադորո մար, եթե դուք դեսնակ Գյումրիի եւ Երևանի բնակչությունները, գեսը արևմտյան Հայաստանի արմատներ ունին. Մուշ, Սասուն, Ալաշկերտ, Սեպաստիա, Գարին, Գամ, Էրզրում, սուկեցեք ձեր ընտանիքի ձագումը և գտեսնակ։ Ուստի Միացյալ Հայաստանի հատկացվեցավ 162,000 քառակուսի կիլոմետր բոլոր հայերու համար։ Աս հողադարածքը ոչ միայն արևմտյան Հայաստանն է, այլ նաև արևելյան Հայաստան և շրջակայքը, այսինքն 7 շրջանները, համորձալսելու 7 շրջաններին ետքը, լեռնային և թաշտային Ղարաբաղը, Նախիջևանը, Արզվաշենը, Քարթվանը, աս հողերը հայերուն հատկացվեցավ և դրվեցավ Հայդարարակիր, և դրվեցավ Քարդես։ Ուրեմն աս հողերը հայերուն կպատկանին Քարդեսով, Հայդարարակիրով։ Ադրբեջանը, երբ որ անկախություն հռչակեց, Քարդես ունեցավ, իրենք փորձեցին Քարդեսով ներգայանալ, բայց մերժվեցավ։ Ուրեմն ադրբեջանական հանրապետությունը հիմնվեցավ առանց Քարդեսի և առանց հողային սահմաններու։ Հիմա Ղարաբաղը լեռնային և թաշտային գպատկաներ Միացյալ Հայաստանի։ Ներգաթրության մեջ Ադրբեջանը, որ նախահարցակ հարցագեցավ Ղարաբաղի վրա և Հայաստանի վրա, գրավեց մասը, մեծ մասամբ 7 շրջանները, արդեն գրաված էր Արձվաշենը, արդեն գրաված էր Նախիջևանը, գրավեց մաս մնալ թաշտային Ղարաբաղը։ Աս հողերը բռնագրաված հողադարածներն են, որ հայկական են։ Հայկական, ըսելով գասկնամ, ամբողջ հայության հողադարածք է, Հայաստանի Հանրապետության հողադարածք չէ։ Ուստի ինչպես կգրնա Հայաստանի վարչապետը որոշել հանրության միջազգային ժողովներուն, որ Ղարաբաղը Ադրբեջանի հողադարածք է, Հայաստանի հողադարածքը 29,840 կիլոմետր է, իսկ Ադրբեջանինը 86,440 կիլոմետր, որ դեն կդավադի։ Ինչ իման վրա, բրնամս է բարձ որեմ, սովյետական վարչարարական Քարդեսի սահմաններու վրա։ Լավ, սովյետական կառավարությունը միջազգայնորեն ընդունված էր, ոչ։ Ուրեմն, երբ որ միջազգայնորեն ընդունված չէ, ատ վավերական չէ։ Հիմա արևմտյան սահմանները, 1921-ին սովյետները, բոլշևիկները և քեմալականները համաձայնության եղբայրական թաշին կնքեցին, սկիզբը Մոսկով, վերջը Գարս, և իրենց հանձնեց հայկական հողադարածներ Գարս, Արդանիկցի, Չուրմելու։ Բոլշևիկյան վարչագարկը և քեմալական վարչագարկը ասոնք միջազգայնորեն ընդունված են որպես
բեդություն ընդունված են որպես վարչարարական 1921-ին սուլտանը գար Թուրքիո մեջ թեմալականները անօրեն էին եւ չէին ճանչված միջազգային օրեն 1923-ին հարաբերություն դարձան ուրեմն աս բզդված հայկական հողերը որ Թուրքիան դիրացած է մասը մասմնալ Ադրբեջանը վերջերս դիրացավ միջազգային օրեն անօրեն ուրեմն հայերը ինչպես պիտի դիրանան Անադոր պիտի երթա միջազգային թադարան որ իրավասու ըլլան հատ հողերու անվանական դիրության հիմա պիտի հարցնեք թե մենք բան ռազմական ուժ ունենք ինչպես կռնանք Ադրբեջանի կամ Թուրքիո հատ հողերեն հանել եթե մենք չենք կռնար թաշնագից պիտի ունենանք զորավոր թաշնագից որ մեր իրավունքը կպաշտպանի հիմա մենք ունենք Ուլսունյան իրավարար վճիրը որ 104,000 քառակուսի կիլոմետրը արևմտյան Հայաստանի հողադարածք որ Թուրքիան կրաված է ինչ պիտի ունենք խորուր տված ենք Դերբեդրոսյանին, Սարգսյանին, Փաշինյանին, Քոչարյանին, որ միջազգային թատրոն տանի չտարին։ Մենք անսնաբես ծախսերը բիդնենք, ան երկիրները, որը ստորագրած են, Սևրի թաշնակերը, անոնց միջամուդությամբ և Հովանույությամբ տանինք միջազգային թատրոն։ Բիդի հաջողին, միջազգային փաստապանները, Հայրեն ասին, հայրեն 50 գրնակ հաջողի։ Հիմա վերադառնանք Արցախի հարցին։ Ինչ ըրա Փաշինյանը։ Փաշինը հայտարարեց, որ Ղարաբաղը Ադրբեջանի հողադարածք է։ Անգի առաջ նոյեմբեր 10-ին հայտարարությունը ստորագրեցին Փաշինյան, Պուտին եւ Ալիևը եւ ինքը առանց ժողովրդին փաթաթրելու կամ իրավունք կառնելու հոն հրաժարեցավ Արցախահայությունը պաշտպանելու եւ իրենց անվտանգությունը ապահովելու այսինքն Արցախահայությունը որ Հայաստանի քաղաքացի է իր քաղաքացիները պաշտպանելու եւ հովանավորելու անվտանգությունը ապահովել է հրաժարեցավ Վարչապետը Եվրոպայի մեջ կամ ուրիշ երկիր նման փաններ հաջորդը իրեն կբարդադրեին հրաժարել Զարմանալի օրեն Հայաստանի ժողովուրդը անդարբեր մնաց Հայաստանի ժողովուրդը հանցավոր է Մեծակույն հանցավորը Փաշինյանն է։ Ուրեմն վերջը գսեմ, որ բանը Ադրբեջանը Փերձորի հանցագետ դրավ իր հողադարածքը ցելով ռուսերն էր, որ Թաչին կնքեցին Ադրբեջանի հետ, որպես ռուսական գազը եւ նավթը Ադրբեջանի միջոցով Եվրոպա ծախվի։ Իրեն չային համար Չկեցին, որ Ադրբեջանը հատ գործարքը ունի։ Ուրեմն մեծակույն սխալը գիտակցաբար կամ անգիտակցաբար ջնշումի դա կամ որոնց ջնշումի եթե ինքը խղճամի դա անցլար ջնշումի պիտի ընդարգվեր պիտի հրաժարեր միցե որ ես հայ եմ Արցախցիներն ալ հայ են չեմ գրնար նման զիջումի ենթարկվի
Ուրեմն 120,000 արցախցիներ սովի ենթարկվեցան եւ աստիճանաբար ցեղասպանության։ Ալիևը եւ Էրդողանը մեկ նպատակ ունի. Վերացնել հայերը դիրանան առոցողի եւ Ադրբեջանն ու Թուրքիան միացնել գազի ճամփաները, պետրոլի ճամփաները եւ ուրիշ միջոցները Չինաստանի մինչեւ Եվրոպա ճամփա բացվի, որ հարստանան։ Իսկ Հայաստանի վարչագազմը ինչ պիտիներ։ Միտիցեր, որ ես սխալեցա, Բեչեի ասել, որ Ղարաբաղը Ադրբեջանի հողադարածք է, միջազգային օրեն մենք ունենք հայտարարություն League of Nations-ին, որ այդ հողադարածները Հայաստանի արևելյան մասը գտնվող մինչև Գուրքեդը կպատկանի միացյալ Հայաստանին։ Ուրեմն միտ հրավիրեր ինքը Փաշինյանը Հայաստանի մեջ հանձնախումբ կազմեր ոչ ԿԲ-ով, ընդհանուր հանձնախումբ կազմեր, Միսկի խումբը հրավիրեր եւ ծեր։ Ես կհայտարարեմ, որ Հայաստանի ներկա Հանրապետությունը իրավահաջորդն է 1918-ի Հանրապետության։ Նպատակահան է, որ ադ հաստատելով League of Nations-ի հայտարարությունը ներկա Հայաստանի գերտա։ Ուրեմն, եւ պիտի թիմեմ միջազգային թատարան, որպեսի League of Nations-ի հայտարարությունը եւ Woodrow Wilson-ի իրավարար վճիրը իրակորձ է։ Այսինքն 162,000 քառակուսի կիլոմետր միացյալ Հայաստանը ամփոփացնի եւ գազմավի Հայաստանի Հանրապետություն։ Միաժամանակ, որպես դիրություն Արցախի հայերուն, Միսկի խումբին, Եվրոպական միության եւ Ամերիկային բիդեցեր, որ միջազգային ու խաղաղ ուժեր բերեք Փերծորի ադ միջանցքին ադրբեջանցի զորքերը հանեցեք եւ Ադրբեջանը հերացուցեք։ Միդի խնդրել միացյալ նահանգներու, որ հովանավոր է նման բանջմ։ Հաջորդ կայլ ինչ պիլար։ Քանի որ ինքը ահագին սխալներ արած էր, ահագին դարաբանք բաճարած էր արցախահայության եւ ցամանամեջ շրջաններում, որ Ադրբեջանը գրաված էր։ Իսկ ես պիտի հրաժարեմ, բայց հրաժարելիս առաջ անցումային կառավարություն կազմվի եւ ինքը գրնարադոր մասնագիտը լավ սպյուրքնալ պիտի ներգրավեր եւ նոր կառավարություն մը պիտի լար։ Անցումային կառավարությունը կլար, ադ անցումային կառավարության իրավացություն կդրվեր գազմել ժողովրդական ադյան։ Նպատակ ինչ է։ Ան մեծ քողերը, որ կան դեր Պետրոսյանի մինչև ներկայիս, երկինը գողոպտած, իրենց իրավացությունը չահակործած, ուրիշին ունեցվածքին դիրացած, հալածած են եւ հարստություն թիզած։ Այդ հարստության մեծ մասը Եվրոպա կամ Հարավային Ամերիկա կամ Կարիբյան գղզիներու տրամադրուներու մեջ են։ 10 տարի առաջ, չէ, 5 տարի առաջ կսվեր, որ 15 միլիարդ դոլար է։ Ադ կումարը գբերվի Հայաստան եւ գներթրվի դնդեցության եւ այլ
հողագործության, սահմանամերջ շրջաններու նորոգության, ճամփաներու նորոգության եւ այլն։ Ուրեմն երկիրը կսկսի բարելավվել, արդարությունը կսկսի հաստատվել, անցումային կառավարությունը կգազմի մեկ տարվա ընթացքին, կգազմի ընդրությունները եւ նոր ընդրություններ կլան, Փաշինյանն արդեն հրաժարած կլա։ Լուծումը ասեր, բայց ինքը չրավ, եւ ներկայիս Ադրբեջանը քրեթե կրաված է Ղարաբաղը, որաբակային մեծի համար ագին դժվարություն պիտի ստեղծի, որպեսզի վերադիրանանք ադ հողադարածքին։ Բայց ես ցեզի գսեմ, որ ադ հողադարածքին պիտի վերադիրանանք եւ Ադրբեջանին ալ պետ եղած տաս դանք, որ 30 տարի ադ տաս են ըսկծի իր ներքին կառույցները, քայքայված կառույցները վերաշինել։ Ազ խոսքերով գավարդեմ եւ գտեցնվինք հաջորդ անգամ։